զորամասերում կամ հերթապահության ժամանակ սպանված զինծառայողների գործերով պետությունը շարունակում է ցուցաբերել անգործություն։ Հայտնի է նաև, որ Վալերի Մուրադյանի և Տիգրան Օհանջանյանի գործով ունենք Եվրոպական դատարանի վճիռներ, Արթուր Ղազարյանի և Անդրանիկ Մկրտչյանի գործով Եվրոպական դատարանում արդեն գանգատներ կան, շուտով կլինի նաև Լևոն Թորոսյանինը։ Այս ուղղությամբ ևս պետությունը ոչինչ չի կատարում։ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն դեռ անցած տարի իր նստաշրջանի ժամանակ որոշում էր կայացրել, պարտավորեցնելով Հայաստանի Հանրապետությանը 25 թվականի ընթացքում առարկայական քայլեր կատարել և տեղեկություններ տրամադրել, սա ևս չի կատարվել։ Պատկերը շատ տխուր է և նորից եմ կրկնում, այս տխուր պատկերը ունի պատասխանատու վարչապետ Փաշինյան, գլխավոր դատախազ Վարդապետյան։